Վանիս մունիցիպալ դեջի սախախոտղեսը Սաոլի Վանելովա մաշտաբուրադա գինիշնասազը իմ ողոնիս զիվեպսի մերջի սախամձիպործ ունեբուլի գուբերնատորի գիվիչի ժինածը, միսե գուբերնատորի իոսեպ խախալի Սեպուլեպաշի սուլատ մոց ծրգդա ինպրաստրուկտուրա։ Սավադում ոպոտանա մեդրով է Սամետիցինո ապարատորի տարի սախջորելի։ Գլինգաշի օր մսը ծամետի ադամիանի ադասակմեպուլի։ Վանի Սամետիցինո դաց է Սեպուլեպաշի անլագեպուլի Արի աղջորյուլի Սամետիցինո դատասեպուլիվա ուախլեսի Սամետիցինո ապարատորիտ, արի պրոպեսիոնալի կադրեմի ուղեղսենևատ, Մարդաշենովա արարի Սակմարիսի, տրոդեսաց ադամիանիս ճամթելովիս գովարեովազև զունավտնա, Հայտուն ախետ ես կլինիկա, կյն դարձմունդ է բոդիտրով ես հարարի վալդեպուլեմիստույս կակետեպուլի ինվեստիցիա, ակպելա պերյարի ումաղլես դոնեզ է, ումաղլեսի ստանդարտեպիտ, էյուրոպոլի ստանդարտեպիտ չեն միլիարով Հայն դարձմը դայպիտրով էրաշ են դեպուտա։ Հայն զազար նուշնլովանի է ամսանվեցինո ծենտիս գաղսնավանչի, տա ոլգան սատասարարիս էրտոշի կայիսնել ասեղ խարագավուշ ու սամիստրու գաղսնի սամոտխոպոս ուծ ադգիլի